Հիմա ինչ ես ասում, ուր են քույրերը, ավելի ճիշտ դանը։ Իսկ դու պնդում ես, որ աղջիկս քեզ մոտ է։ Ես պնդելու ոչինչ չունեմ, դա իրականություն։ Ես քեզ չեմ հավատում, ես էլ չեմ հավատում, որ դու քույրերի տեղը չգիտես։ Իսկ եթե ասեմ, որ գիտեմ, ավելի լավ, այդ դեպքում աղջկա տեսնելու հավանականությունը կմեծանա։ Իսկ ես որտեղից պիտի համոզված լինեմ, որ քեզ մոտ գտնվող աղջիկը իմ աղջիկն է։ Ուրեմն նամակը, անունը քեզ ոչինչ չի ասում, հա՞։ Քիչը, եթե տեսնես, կասկածներդ կվերանան, Գաբիին շատ նմանա։ Մինչև աղջկաս չտեսնեմ, քույրերի մասին մոռացի։ Մինչև քույրերի տեղը չիմանամ, աղջկաս չես տեսնի։ Սկզբից տեսնեմ, հետո կասեմ։ Սկզբից լսեմ, հետո կտեսնես։ Համաձայն չեմ։ Ուրիշ առաջարկ չունեմ։ Ես էլ։ Ուրեմն մեր հանդիպումը ստացվեց։ Աղջկաս պիտի տեսնեմ։ Սկզբից իմ աղջկա գտնվելու վայրը, հետո քո։ Ես քեզ ոչնչացնելու եմ։ Սկզբից ես, հետո էլի չէ դա։